օրվա խորհրդով պայմանավորված նախ ինչ կմաղթեք մեր զինված ուժերին։ Ես կարևորը կարծում եմ, որ տոկունություն պետք է ունենանք, պետք է վերագնահատենք այս վերջի տարիներին բաստողումները ու դրա շրջանակներում աշխատենք։ Վերլուծություններ արվել է նախորդ պատերազմի, 44-օրյա պատերազմի վերաբերյալ, ինչ այսպես լուրջ խնդիրներ եք տեսել։ Ես կարծում եմ, այո, վերլուծություն արվում է, նաև ընթացքի մեջ քննարկումներ տարբեր, այո, խնդիրներ ունենք, այդ խնդիրների լուծման ճանապարհով են գնում, բայց կարծում եմ, այս պայդրությամբ ճիշտ չի դրանք հիմա բարձրացնել։ Սարգսյան, վերջերս հայտնի դարձավ, որ Ռուսաստանը մատակարարում է որոշակի զենք արդեն Հայաստանին, բայց կային, ինչպես նախարարությունները նշել, որոշակի դեռ չլուծված խնդիրներ։ Այսինքն ամբողջ քանակի այն չափով, որ Հայաստանը վճարել է, զենքը դեռ Հայաստան չի եկել։ Այո, հարցեր կան, որոնք որ քննարկում են, բայց կարծում եմ լուծում կգտնենք այդ հարցերին։ Այսինքն վերջնականապես դեռ չի լուծվել այդ հարցը։ Ընթացքի մեջ։ Իսկ վերջին մեկ շաբաթ առաջ, այսպես ասած, վերջին շրջանում ինքնասպանություններ եղան Վանակում, եղավ նաև սպանությունը, դրանք հետաքննվել են արդեն մեղավորները բաց։ Այս պայդրությամբ քնչական մարմիններում ա գտնվում, դեռ հետաքննության մեջ ա, արդյունքները կարծում եմ կհրապարակենք։